Շնորհակալություն, քիչ ոստաճա, որ ունեցիք մեր հրավերը, վաղը հանրապետությունում կազմակերպելու ենք հերթական քայլերը, նվիրված մարտի 1-ին, ինչ եք սպասում կանխատեսում այս միջոցառումից։ Առանձնապես կարծում եմ, որ այս նկատի կարիքներ չունի, որովհետև իհարկե դա քաղաքացիների իրավունքն է իրացնել երթերի հավաքների միջոցով իրենց ազատ արտահայտելու նաև իրավունքը, բայց մենք կհասկանանք, որ այնուամենայնիվ այդ ողբերգական իրադարձությունն է, որը մեր պատմության մեջ տեղի է ունեցել, միայն երթերով և հավաքներով լուծում չի կարող ստանալ, այսինքն այս լուծում այն պետք է լինի, որ մարտի 1-ին պետք է տրվի և քաղաքական գնահատական, և իհարկե իրավական գնահատական, մինչդեռ ոչ քաղաքական գնահատական, մենք ունենք ասպարեզություն, ոչ իրավական գնահատական։ Բացի այդ, եթե մենք երթ ենք անում, և երթը ուղևորվելու է դեպի Միասնիկյանի հրապարակ, այդ արձանի մոտ, ապա ուր է արդեն իսկ նույն այս կառավարությունը, որը ինքն է նախաձեռնել այդ երթը, ապա ուր է զոհերի հիշատակին նվիրված հուշարձան, որովհետև եթե մենք ուզում ենք իրապես և մշակութային առումով մեր հանդության մեջ տեղի ունենան փոփոխություններ, ապա պետք է լինեն նաև հուշարձաններ այդ ամենի վերաբերյալ, որոնք պատմում են, թե ինչ է տեղի ունեցել այդ օրը տարիներ առաջ Երևանի փողոցներում։ Եթե դրանք չկան, ապա ուղղակի երթան է և ուղղակի մեր այդ բոլորիս ողբերգությունը օգտագործել քաղաքական նպատակների համար, դա իհարկե անթույլատրելի է։ Եվ դա ենք մենք տեսնում։ Մենք տեսնում ենք, որ այդ միջոցառումները ոչ թե ծառայում են իրենց բուն նպատակին, այլ այդ անվարտապ ուղղակի օգտագործվում են և սպասարկում են նեղ քաղաքական նպատակներ, նեղ խմբակի կողմից։ Այս պարագայում մենք ունենք շուրջ տաս ամսյա կառավարություն, որը հրճակել էր, որ այսինքն այդ կառավարության առաջնորդը հրճակել էր, որ պետք է մարտի 1-ը ինքը բացահայտի, և նաև բացի այդ բղավեց Հայաստանի Հանրապետության հրապարակում, որ մարտի 1-ը այլևս բացահայտված է, և ցավում եմ, որ դրանք և փաստացի իր այդ ցանկությունները, նպատակը և նաև հայտարարությունը կեղծիք է, որովհետև մարտի 1-ը բացահայտված չէ, և մեր բոլորիս նպատակը, այո, իրականում գնահատական տալն է և իրավական և քաղաքական մարտի 1-ի իրադարձությունների, մինչդեռ դա այդտեղի չի ունեցել։ Հարցերում եք, թե շարունակել։ Մարտի Լևոն Տեր Պետրոսյանը մտածող հանդես եկավ, կխրե մտածե գնահատեր, մենք որևէ կապ և աղերս չունենք։ Եթե ինչ-որ կապեր և աղերսներ չկան, կարծում եմ այդպիսի մեծ ուշադրությամբ պետք չէ ամրադառնալ և հատկապես ուղերցով և հայտարարությամբ և հոտվածով, հետևաբար սա ուղղակի առավել ընդգծում է այդ կապը, և ցավում եմ, որ լուրջ գործով զբաղվելու փոխարեն ուղղակի նորից մեզ փորձում են շեղել մեր իրական խնդիրներից և այն մարտահրավերներից, որը մեր առջև այսօր գոյություն ունեն։ Եվ եթե անհրաժեշտ ենք կատարում մարտի 1-ին և ասում ենք, որ մարտի 1-ը բացահայտված է, ապա այստեղ այդ խաբեբայության ներքո պետք է անդրադարձ կատարենք մարտի 1-ի նաև պատասխանատուներին, այդ թվում նաև Լևոն Տեր Պետրոսյանին, որովհետև մարտի 1-ը, այսինքն այդ զոհերը, որ մենք ունեցանք, դա հենց այնպես տեղի չի ունեցել, դա իհարկե նախատեսաված, ծրագրված գործողություններ են եղել, և այդ զոհերը պետք է լինեին։ Թե քանիսը պետք է լինեին, ես չեմ կարող ասել, բայց այն, որ զոհեր պետք է լինեին, դա միանշանակ է։
Դեռ 2008 թվականի հունվարի 22-ին Լևոն Տեր-Պետրոսյանը այդ բազմամարդ հավաքի ժամանակ հանդես է գալիս հայտարարությամբ, բայց ընդերցում է Չարենցի մահվան տեսին։ Այսինքն այդտեղից արդեն մենք կարող ենք ասել, որ այդ ծրագիրը ունեցել է արդեն նաև նախապատրաստություն և այդ ամենի մասին արդեն նաև բարձրաձայնվել է։ Եվ դրանից հետո մենք տեսնում ենք, թե ինչպես է տեղի ունենում էսկալացիան այս ամբողջ գործընթացների։ Մենք գալիս ենք, հասնում ենք փետրվարի 26-ին։ Լևոն Տեր-Պետրոսյանի խնդիրը և ծրագիրը ոչ թե նախագահական ընտրություններում հաղթելն էր, այլ նա ծրագիրը բացարձակ տարբերվում էր այն ամենից, ինչ որ հայտարարվել էր։ Եվ արդեն փետրվարի 26-ին մենք տեսնում ենք, որ տարբեր մարզերից եկած մեր քաղաքացիները, ովքեր Հայաստանի Հանրապետության հրապարակում մասնակցում էին Սերժ Սարգսյանի կողմից կազմակերպված հավաքին, նրանք միանում են Ազատության հրապարակում այս մյուս կողմի բողոքի ակցիայի մասնակիցների։ Եվ այդ օրը հնարավոր է իրականացնել իշխանափոխություն, բայց այդ օրը Լևոն Տեր-Պետրոսյանը քաղաքացիներին ուղարկեց ծով։ Այսինքն իր խնդիրը դա չէր, որ նա պետք է ստանձներ Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը, իր խնդիրը այդ տիրույթում է։ Եվ դրա ականատեսը մենք եղանք արդեն ամսի 1-ին, մարտի 1-ին։ Եվ մարտի 1-ին ցերեկը մենք մի քանի հոգով այցելեցինք Լևոն Տեր-Պետրոսյանի բնակատեղին, և այնտեղ ներկային նաև լրատվամիջոցներ, ինքը ասուլիսով հանդես էր գալիս։ Այդ ժամանակ ես մենակ չէի, մենք մոտեցել ենք իրեն, և այսօր վկայություն կարող են տրամադրել նաև այլ անձինք, երբ ասեցինք, որ արդեն միասնիկ Ֆրանսիայի դեսպանատան մոտ ժողովուրդը հավաքվել է և ձեզ է պահանջում, եթե դուք չգաք, ապա չեն կարող բացահայտել, որ կարող են լինել բախումներ։ Այդ ժամանակ և իրեն խնդրեցինք, ասեցինք, կարող եք դուք մեր հետ դուրս գալ, և մենք կարող ենք ձեր անվտանգությունը ապահովել, իհարկե ոչ այնպես, ինչպես կարող են դա ապահովել ձեր անվտանգության աշխատակիցները։ Այնուամենայնիվ պատասխանը հետևյալն էր, նա չասեց, որ ինքը խնդիր ունի անվտանգության հետ, նա չասեց, որ ինքը խնդիր ունի տեղաշարժման ազատորեն իրավունքը իրացնելու հետ, այլ նա հետևյալ պատասխանը մեզ տրամադրեց իր ձեռք այսպես անելով. Դա ինքնաբուխ հավաք է, մեր շտաբը այս պահին չի գործում, մեր շտաբը իմ տանից դուրս գալու մասին որոշում չի կայացրել, և դա էլ իմ ժողովուրդը չէ։ Եվ այդպես մենք լքեցինք իր բնականգությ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  դուրս եկանք և եկանք Ֆրանսիայի հրապարակ։ Այնտեղ էին Տիկին Վախշյանը, Լարիսա Ալավերդյանը, Արմենը Մարտիրոսյան, և առաջի զոհը, որը պետք է լիներ, դա պետք է լիներ որևիցե մի ոստիկան։ Եվ այդ ոստիկանին, որ ցանկանում էին սպանեին, պաշտպանեց Արմենը Մարտիրոսյան իր մարմնով։ Այսինքն արդեն այդ ժամի սցենարով կազմակերպված, ծրագրված պետք է լինեին զոհեր, բայց այդ զոհերը չեղան, որովհետև Արմենը ստեղության ինքն էր լինելու այդ զոհը, քանի որ ինքը պաշտպանեց այդ ոստիկանին, և այդ կադրերը կար, ովքեր էին այդ մարդիկ, որ ցանկանում էին սպանելին այդ ոստիկանին, մինչ այս պահը դա բացահայտված չէ։ Իհարկե առաջի գործողությունը, որ տեղի են ունեցել վաղ առավոտյան, դա նույնպես ապօրինի գործողություններ էին, և դրա մասին մենք նույնպես չունենք այս պահին մեղադրյալներ, և այդ պահին մենք չունենք, թե նախաքննություն իրականացնող մարմինը ինչ գործառույթներ է իրականացնում։ Այդտեղից պետք է սկսվի, ես խոսում եմ բուն մարտի 1-ի զոհերի մասին, քաղաքական մասով այս պահին դեռ չեմ ամրադարձել։ Հիմա այդ զոհը չստացվեց, ժողովուրդը հանդարտվեց այդ ժամանակ,
Եվ այդ ժամանակ, երբ հարցակում տեղի ունեցավ այդ ոստիկանի նկատմամբ, դեռ Նիկոլ Փաշինյանը եւ Ալյոկ, ովքեր որ ներկայացնում էին Լևոն Տեր-Պետրոսյանի թիմը, շտաբը, այդ մարդկանց դեռ հրանգ էր տրված չգալ այդտեղ։ Եվ այդ զոհը չեղավ, չստացվեց իրենց մոտ, հետագայում եկան այդ մարդիկ։ Եկան եւ անցկացրեցին խաղաղ էր ցույցը, այդ ժամանակվանից հետո արդեն ցույցը ընդհանում էր խաղաղ բնականոն ընթացքով։ Եվ բայց միանշանակ է, որ դրան գնում է, որպեսի տեղ ունենային զոհեր։ Ես այսքանը կարող եմ ասել որպես ականատես մարդ, ով այդ օրը եւ մինչ այդ օրը եղել է այդ բոլոր իրադարձությունների մասնակիցը։ Հիմա քաղաքական տեսանկյունից ամրադարձ կատարենք։ Եթե խոսում ենք մարտի 1-ի մասին, ապա մարտի 1-ը ծնունդ է առել դեռ 90-ականների սկզբից։ 94 թվականին մենք ունեցել ենք եւ լրատվամիջոցների փակում, եւ քաղաքական գործնեության խափանում, իդեմս դաշնակցություն կուսակցության։ Եվ հետեւաբար, եթե մենք խոսում ենք քաղաքական իմաստով, բռնազավթումը իշխանության երբանից է սկսել, այդ օրերից մենք պետք է հաշվենք։ Դրա արդեն ինստիտուցիոնալ ձևակերպումը, քաղաքական համակարգի ձևակերպումը ամրագրվեց 1995 թվականի սահմանադրությամբ, երբ սահմանադրությամբ հստակ սահմանվում է, որ գործադիր իշխանության ներքո է գործելու դատական իշխանությունը, եւ այստեղ արդեն ամրապնդվում է այդ քաղաքական համակարգը, որ մի անձի ձեռքում պետք է լինի ամբողջ իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում։ 96 թվականին մենք տեսանք, ինչպես բռնազավթվեց իշխանությունը, արդեն այդ ժամանակվա գործող իշխանության կողմից Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Սերժ Սարգսյանի հանրահայտ ելույթը այսօր տեղադրված է YouTube-ում եւ հասանելի է քաղաքացիների համար, պետք է մենք դիտարկենք այդտեղից մեր քաղաքական իրավունքների ոտնահարումները եւ քաղաքական իշխանության զարգտումը։ Եվ 96 թվականին առաջին անգամ մենք տեսանք այո զինված ուժերը մեր փողոցներում, Երևանի տանկերը փողոցներում մենք տեսանք, ականատես եղանք, եւ դրա հեղինակներից մեկը տանկերը օգտագործել է, պատկանում էր Սերժ Սարգսյանին։ Այստեղ մենք պետք է հստակ այս շեշտադրումը դնենք։ Եվ գալիս ենք, արդեն հասնում ենք դեպի մարտի 1-ը, իհարկե մինչև մարտի 1-ը մենք ունեցել ենք միջանկյալ նաև միջանկյալ նաև զավթումներ, դա 2003 թվականի նորից նախագահական ընտրություններն էին եւ 2004 թվականի սահմանադրական դատարանի որոշումն է, եւ սահմանադրական դատարանի որոշման հիմքով 2004 թվականին պետք է տեղի ունենար Հսկանության Հանրաքվեի անցկացում, ինչդեռ դա չի ունեցած։ Եվ եկանք հասանք դեպի 2008 թվականի մարտի 1-ը։ Հետագայում մենք տեսանք արդեն 2013 թվականը, 15 թվականը, ինչ է 15 թվականի կերծված սահմանադրությունը, դա իշխանության բռնազավթման օրինակ չէ, մենք դրա մասին չպետք է մոռանանք։ Եվ այս օրերին արդեն այդ բռնազավթված քաղաքական կառուցվածքի ներքո գործում է այսօրվա ներկայիս իշխանությունը։ Հետևաբար, եթե խոսում ենք սահմանադրական կարգի կապահման մասին, ապա պետք է հետ վերադառնանք, գնանք դեպի 90-ական թվականների սկիզբ, եւ բոլոր զավթումներին պետք է տրվի և իրավական գնահատական, և քաղաքական գնահատական։ Իսկ եթե դու վերցնում ես մի փոքր դրվակ այս ամենի մեջ, ապա դա երբեք այն էլ այս իրավական համակարգով և այս դատական համակարգով չի ունենալու արդար որոշում։ Այսինքն մենք չենք ունենալու այս պարագայում արդար որոշում։ Ես համոզված եմ, որ այսօրվա այս մեղադրանքները, որոնք կան, դրանք չեն լինելու ժողովրդի ակնկալվող որոշումները։ Ուկի զարողության դեպ կապած
Ասացիք այս։ Եթե ինչ որ մեկը Որտե՞ղ դուք եք ձեզ դեր ասացիք իմ որ քաջացի որ անձամբ ձեզ է ասել, հա Նիկոլ Փաշինյանը, որ ինքը լեհոն Դե համենակապես Նիկոլ Փաշինյանը չի հերքում, որ իր քաղաքական հոգևոր հայրը Լևոն Տեր-Պետրոսյանն է, նույնիսկ եթե հերքի է, նրանք փաստագրված են եւ ապացուցման կարիք չկա եւ ավելնուտ համենայն դեպս նաեւ հայտարարությունների կարիք չկա։ Բայց երբ հայտարարում են, դա պատահական չէ, ուրեմն ունի հատուկ ուղղացի նշանակություն եւ այդ հատուկ ուղղացը նպատակներ ունի, այսպես կարող եմ պատասխան տրամադրել։ Բայց փաստաբանը այսօր երկրորդ նախագահն է, հա, կարողանալով դա ես ասացի, որ սա մի դրվագ է։ Եթե մենք ուզում ենք իրապես մաքրել մեր պատմությունը այդ աղբերից, բռնությունից, զավթումից, ապա պետք է գնահատական տրվի ամբողջ ընթացքին։ Եթե մենք ուզում ենք, որ լինի արդարություն, արդարությունը վերականգնվի, պետք է սկսենք հենց Լևոն Տեր-Պետրոսյանի եւ այս շղթայի մեջ, նաեւ պետք է լինի Սերժ Սարգսյանը, իսկ մենք իրենց չենք տեսնում։ Ուր է Սերժ Սարգսյանի նկատմամբ մեղադրանքը։ Չէ՞ որ նա 1996 թվականի մեծ դերակատարություն է ունեցել իշխանության բռնազավթման հարցում, եւ նա է առաջին անգամ տանկերը հանել փողոց, նա է ցանկացել, որ ճնշվի ժողովրդի արդարացումը, եւ նա է ճնշել։ Ուղղակի Լևոն Տեր-Պետրոսյանն այն ժամանակ ասում է, որ ես հրաման տվեցի, ինքը պնդում է, որ այո, Սերժ Սարգսյանը ասում է, պետք է կրակենք ժողովրդի վրա, ուղղակի ես պնդեցի, որ կրակենք միայն օդ։ Այս անգամ է պնդել է հավանաբար, որ կրակ արդեն ինքն է կարողացել այդ պնդումը իրականացնել, իր ձեռքում է եղել, եւ կրակել են ժողովրդի վրա։ Ես հիմա այսպես կարող եմ մեկնաբանել։ Այդ դեպքում, եթե 1996 թվականին նա պատրաստվում էր կրակել ժողովրդի վրա եւ ինչ որ մի զսպող միջոցով, որը եղել է Լևոն Տեր-Պետրոսյանը, չգիտեմ ով է եղել, չի կրակել, դա կրակը տեղի այդ կրակահերթերը տեղի ունեցան արդեն 2008 թվականին, որովհետեւ ինքն էր շահառում իշխանության բռնազավթման հարցում, ում փոխածվեց այդ իշխանությունը զավթված, փոխանցվեց Սերժ Սարգսյանի, եւ ով էր ամենաշահագրգիռ կողմը այդտեղ, իհարկե Սերժ Սարգսյանը, դրան պարագայում, ապա եթե նրա նկատմամբ չկա մեղադրանք, ապա չի կարող լինել արդար դատաքննություն եւ արդար դատավարություն։ Արդյոք սա այդ ճանապարհը չի, հա, մարդի մեկի դեպքերը բացահայտելու։ Ես կարծում եմ ոչ, որովհետև նրանք վկաներ չեն, նրանց պետք է ներգրավել որպես մեղադրյալներ, նրանք ուղղակի վկաներ չեն, նրանց իրապես պետք է ներգրավել որպես մեղադրյալներ։ Այդ ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարեց, դա իմ ժողովուրդը չէ։ Շատ կարին կլիներ, որ եթե դա իր ժողովուրդը չէ, ապա նման ձայնագրությամբ, եթե չվախենում է իր տանից դուրս գա, նման ձայնագրությամբ հանդես գա եւ ասել ժողովուրդ, գնացեք տուն, դուք իմ ժողովուրդը չէ։ Բայց նման բան տեղի չունեցավ, նրանք պահեցին ժողովրդին այնտեղ։ Ես հենց այնպես չեմ նշում, որ ցերեկը արդեն պետք է լինեին զոհեր, եւ այդ զոհերը տեղի չունեն, այսինքն եւ ոստիկան պետք է զոհվեր, եւ այդ ոստիկանին պաշտպանեց Արմենը Մարտիրոսյան, եւ այդ ընթացքը կասեցվեց մինչեւ երեկոյան 8-ին կողմերը, հավանաբար 10-ին, ես չգիտեմ հիմա հստակ առաջի զոհի եւ առաջի զոհերը եւ հնդեղային։ Եվ մի հարց է, կար փաստահավաք խմբի տվյալները, որ ներգրաված են եղել օլիգարխիայի ներկայացուցիչները այդ ամբողջ գործընթացների մեջ։ Այս ուղղությամբ նախաքննական մարմինը մեզ չտեղեկացրեց, որ ինքը որևէ թե գործառույթ իրականացրել է, եւ այդ կադրերի մեջ է Արմեն Մարտիրոսյանի նկատմամբ տեղի ունենում հարձակում, այսինքն ոստիկանի նկատմամբ երևում են այդպիսի տարեր։ Այդ ուղղությամբ ինչ քննություն է կատարվել, եւ սա մեկը մյուսին
մեկը մյուսին փոխադարձ իրադարձություններ են եղել։ Այս ուղղությամբ ոչ մի քննություն կարծում եմ տեղի չի ունեցել եւ մեզ համենայնդեպս բազաբանում չի դրամատրվել։ Ինչու է ճիշտ էս հարցը ձեզ ուղղել, որովհետև դա ժամանակավորման անդամիկ եւ քննարկումներից մեկն է։ Հիմա վարչապետ պետք է դուք որոշումը կայացրել եւ քննություն ուղարկել լրատվամիջոցներին, սա նշանակում է որպես լրատվական որոշում, ձեր քաղցիկն ու նախատականը։ Իհարկե, սա նշանակում է ոչ միայն անտեսել ավական որոշումը, այլ կներեք, բայց թքել ժողովրդի քաղցիկի վրա, եթե մենք այն ապահովակածով եմ առաջնորդվում, որ ավագանին դա մեր երևանցիների ձայնն է և երևանցիներն են կազմավորել այդ ավագանին, ապա նման որոշման կայացումը իհարկե ապօրինի է և ես կցանկանայի, եթե ավագանին խնդիր ունի անդրադարձ ներկայիս ավագանին, խնդիր ունի անդրադարձ կատարելու և Երևանի քաղաքապետը, կատարելու նախին որոշումների օրինականության արդյունավետությանը, ապա ցանկալի է ես իրեն կհորդորեմ, որ նա անդրադարձ կատարի, թե ինչպես պայմանագրությանը նվիրաբերվեց շուրջ 50 միլիոն դոլարի հող Երևան քաղաքին պատկանող և մեզ բոլորիս պատկանող այդ հողատարածքը, ինչու տրամադրեցին, որովհետև բոլոր հիմքերը այդ հողատարածքի տրամադրելու ապօրինի են և քրոնեն հետապնդերի են։ Այս պահին չեմ կարող հիշել հեկտարներին, բայց գնաշուկայական կինը կազմում է շուրջ 50 միլիոն դոլար։ Եվ եթե ավականին ցանկանում է իրապես վերանալ նախորդի ապօրինությունները, ապա թող մեզ տրամադրի պարզաբանում, ինչ եղավ Երևան հիմնադրամի հետ կապված յուրացումների գործը, ինչ է տեղի ունեցել, որովհետև ցուցադրական ազն եկավ Երևանի քաղաքապետարան, այդ նյութերը արգրավեցին, իրերը արգրավեցին, միջդեռ այս պայմանություն, որը ցե պատասխան մենք չունենք, ինչ է տեղի ունեցել վերջ ի վերջո, յուրացումները որքան են կազմել և յուրացած գումարները հետ վերադարձվել են, ովքեր են մեղադրյալները, մեղադրյալների նկատմամբ մեղադրական եզրակացություն վերջը կազմվեց այդ գործ ամբողջ ապօրինությունների վերաբերյալ, թե ոչ, ինչու չի կազմվել շուրջ մեկ տարին կլրանա այսօր։ Եվ եթե մենք ցանկանում ենք իրապես փոխել նախկինների սխալները կամ ապօրինությունները շտկել, ապա պետք է այս ճանապարհով գնալ, այլ ոչ թե այն ճանապարհով, որ մի փոքր սենյակի տրամադրումը և լրատվամիջոցին և այն լրատվամիջոցները, ովքեր իրենց հաջող նյութեր չեն տպագրում կամ իրենց հաջող դիրքորոշումներ չունեն կամ իրենց հաջող քաղաքացիներին չեն լուսաբանում, հետևաբար այդ տրամադրված տարածքներ իրենցից պետք է հետ վերցնեն, սա բացարձակ ապօրինություն է։ Եվ կարծում եմ լրատվամիջոցները հետևողական և նաև հանրությունը հետևողական պայքար կտանի և իրենց տեղը ցույց կտա ապօրինություններ իրականացնողներին, իդեպս քաղաքապետի և իհարկե նաև նրան կարգադրողների, որովհետև ես չեմ կարծում, որ սա քաղաքապետի ինքնուրույն որոշումն է և իր սեփական մտահղացումն է, սա իհարկե բացարձակ իր ինքնուրույնության հետ կապվում է, սա հստակ հրահանգավորված որոշում է։ Շատ լավ, շնորհակալ հարցեր։ Մի հարցա, երբ կայլակտի Պոստանջան վերջերս երբ կառավարության ծրագիրներ քննարկում ազգային ժողովի և հնվեց, ազգային ժողովի պրոպոստան Լենա Նազարյանը այսպես մի արտադրեց, թե խորհրդանական ընդունությունը գուցե առաջին անգամ չկաշկանդվեց ինստիտուցիոնի մեջ կարողացավ չկաշկանդելով դեմքի դրարկել, ձեր ժամանակում կաշկանդվեցի։ Ես կարծում եմ, որովհետև մենք ինձ չի կարող մատնանշել, որ ես որևիցե հարցում եղել եմ կաշկանդված,
որովհետև ես ազատորեն իհարկե ճնշումն եմ եղել, դուք տեսել եք այդ ճնշումները, ընդհուպ միջև ֆիզիկական բռնությունն է, բայց երբևիցե ես չեմ կաշկանվել իմ կարծիքը արտահայտելու համար. Միգուցե Տիկին Լենա Նազարյան ինքը կաշկանված է եղել իր ժամանակահատվածում այն 2017 թվականի ընթացքում, երևի նա իր կաշկանդվածության մասին է հայտնել լրատվամիջոցներին, ես այդպես եմ կարծում, որովհետև իրենք իրապես կաշկանդված են եղել, քանի որ նրանք ծրագիր են իրականացրել, ծրագիր, իշխանական ծրագրի մասին է խոսքը, հետևաբար իհարկե պետք է ինքը կաշկանդված լինել, եւ ինքը չի պատկերացրել, որ մարդիկ կան, որովհետև մեկի ծրագիրը չեն իրականացնում եւ կաշկանդվածություն չունեն։ Տիկին Խոսնան ջան, իսկ դուք այսօր մեր խորհրդանանում դիմում տեսնում եք եւ ինտերնետը տեսնում եք օրինակ։ Դիմությունը պետք է մենք տեսնենք իրենց գործերով եւ մենք չենք տեսել որն է իրենց կատարած աշխատանքը։ Դրանով մենք պետք է հասկանանք դիմությունը կա թե չկա։ Հիմա մեր հայրենիքում տեղի են ունենում բազմաթիվ իրադարձություններ և աշխարհաքաղաքական տեսակետներ պետք է հնչեն, այստեղ պետք է հստակ տարբերակված մոտեցում լինի, թե որն է քո հայացքը, դիրքորոշումը, ծրագիրը և գաղափարախոսությունը։ Ես չեմ տեսել այնտեղ մի ծրագիր, գաղափարախոսություն և ընդհանուր դիրքորոշումներ, որոնք հակասում են այս ծրագրին, որը ներկայացվել է Նիկոլ Փաշինյանի կողմից։ Ոչ մի տարբերություն գաղափարական կամ ծրագրային ես չեմ տեսել։ Այս դեպքում պետք է լինի ընդդիմությունը։ Եթե դու նույն ես, նույն ուղղությունն ես ստանում, ապա դու ընդդիմություն չես կարող լինել։ Որն է այն տարբեր մոտեցումը, այն տարբերակվող ընդդիմադիր կարծիքը, գաղափարախոսությունը և ծրագիրը։ Այստեղ մենք դա չենք տեսնում, մենք տեսնում ենք, որ բոլորը նույնն են և բոլորը մեկը մյուսին ողջունել են։ Եվ մի անգամ այլ կարող են դեմք վերկել, դեմ արտահայտվել, բայց ըստ էության նրանց ծրագրային գաղափարական մոտեցումները նույնն են։ Եվ բացի այդ, եկեք չմոռանանք, որ այս մարդիկ, հատկապես մի կողմը, նույնիսկ մի տարի չի անցել, մի խմբակցության մեջ էին։ Իսկ մյուս թևը, պարոն Ծառուկյանի, նորից դեռ մի տարի չի անցել, նույն կառավարության մեջ էին։ Այսինքն իրենք նույն են, նույն ծրագիրն են իրականացնում, նույն գաղափարախոսությունը և նույն սկզբունքների կրողներն են։ Իրենք միմյանցից նույնիսկ մի տարի չի մնացել, ինչ բաժանվել են, այսպես ասենք, պայմանական։ Այս բաժանումը իհարկե իրական չէ, այս բաժանումը ուղղակի ձևական է, իրականում էությամբ նրանք մեկ են։ Լավ, շնորհակալություն։